Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Արգելի գործընկերներ, պարոն Մինասյան, ինչի գնացիք? Հեռացավ. Շատ լավ. Արգելի ընկերներ, ես ուղղակի զարմանում եմ, եթե ունեք փաստարկներ, հնարավոր չէ այդ փաստարկները առանց այդ բանի, էլի, այդ գեղչկական սենտիմենտալիզմի նոպաների անել, էլի, որ ասենք մի ցանկացած հարց գալիս է հրապարակ, միանգամից սկսում եք, բանա, Թուրքիան, Ադրբեջանը, գործակալները, սա նա, եթե ունեք փաստարկ, ամենալավ տարբերակը փաստարկների լեզվով խոսալն է, ասում եք, չգիտեմ, մենք բան ենք անում, գողանում ենք պատմությունը, մենք բան ենք անում, ժողովրդին ենք, ինչ ենք անում, ինչ ասես, հակադրում եք ժողովրդին, պետությանը եւ այլ, այդ օրակարգը բերելով եւ ակտիվացնելով, դուք եք այդ հակադրությունը ստեղծում, ընդհանրապես ոնց կարելի է այդ տիպի թեմա քննարկել Հայաստանի եւ հայոց պատմության համատեքստում, ասել, որ բանը, դուք ժողովրդին հակադրում եք պետությանը, դուք շատ լավ գիտեք, հարգելի գործընկերներ, ձեզանից շատերը նաեւ կամ, չգիտեմ, պատմաբան են, կամ անցել են այդ բաներով, հա, մասնագիտական կրթության բաներով, մեր պատմության, մեր ժողովրդի պատմության մի զգալի մասը պետականություն ունենալու համար մղված պատմություն է, այսինքն եթե մենք նայում ենք մեր ժողովրդի պատմության համատեքստից, այդ առաջնահերթությունը մշտապես եղել է դա, ժողովուրդ, որը անընդհատ ձգտում է ունենալ պետություն, հիմա ունենք պետություն, ասում ենք, որ մեր պատմության վերաբերյալ մեր դիտանկյունը պիտի լինի պետականակենտրոն, որպեսզի մենք չունենանք առիթներ հետագայում նորից պայքարելու պետություն ունենալու համար, հիմա դուք եկել եք էստեղ, անհասկանալի, անհոդաբաշխ մեղադրանքներ եք հնչեցնում, որ մենք հակադրում ենք ժողովրդին, պետությանը կամ պատմությունը հակադրում ենք, չգիտեմ, ներկային եւ այլն, եւ գողանում ենք ձեզանից պատմությունը, դուք հավլիցի ձեզ լինի, ինչ է նշանակում գողանում ենք պատմությունը, դուք մտածում եք այսինքն, որ պատմության վերաբերյալ պիտի ընդհանրապես ոչ մի տիպի ինքնահայեցման գործընթաց չլինի, այսինքն ձեր համար պատմությունը հանգուցյալ է, որի մասին պետք է խոսել կամ լավը կամ ոչինչ, այսա ձեր ասածը, դուք պատմությանը վերաբերում եք որպես մեռած մի բան, որի մասին ընդհանրապես պետք է խոսել կամ լավը կամ ոչինչ, դա վատ է ընդհանրապես, կարող է պարզի, որ դուք ուղղակի չեք ուզում նաև, որ դաշնակցության պատմության մասին խոսվի, գուցե այնտեղ կան բաներ, որի մասին դուք անհանգստացած եք, ես կարծում եմ, որ դուք հասկացել եք, որ 21-րդ դարում ենք ապրում, եւ հիմա հնարավոր չի այդ ձեր մեջի ներսի նստած գրաքննադատը անընդհատ գլուխ է բարձրացնում, հարգելի գործընկերներ, խնդրում եմ, բան արեք, լրացրեք ձեր ներսի գրաքննադատին, թողեք, որպեսզի նորմալ քննարկում լինի։